Ի վերսպես ուշադրություն այս վարքյաների դրությամբ ներկայացնում ենք իրավիճակը սահմանին տիրող։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով արդեն հայկական կողմը ունի 1 զոհ, մի քանի վիրավորներ եւ մարտական գործողությունները շարունակվում են տարբեր տեսակի տրամաչափի զենք զինամթերքից։ Հայաստանի պաշտպանության բանակը փորձում է ադրբեջանական ագրեսիան զսպել եւ հակահարված հասցնել իրավիճակի վերահսկողությունը իր ձեռքը վերցնելու նպատակով։ Ադրբեջանը դեռևս պաշտոնական հաղորդագրություն չի տարածել, թե ինչքան զոհեր ու վիրավորներ ունեն, իհարկե ադրբեջանական կողմը երբևիցե ճիշտ չի ներկայացնում իր զոհերի և վիրավորների թիվը հանրային ճնշումներից խուսափելու նպատակով, բայց մարտական գործողությունների ծավալը թույլ է տալիս ենթադրել, որ ադրբեջանական կողմը 10-ից ավելի զոհեր և նույնքան վիրավորներ կարող է ունենալ։ Ադրբեջանը նույնիսկ փորձել է հայկական դիրքերի ուղղությամբ ճնշումներ գործադրել, օգտագործելով կամիկադզե տեսակի անօթաչու թռչող սարքեր, որոնք միանգամից խոցվել են հայկական ուժերի կողմից։ Եվ չնայած նրան, որ լայնածավալ գործողություններ են ընթանում և գրեթե այն իրավիճակն է ստեղծվել, որ կարելի է հայտարարել պատերազմական դրություն, Ռուսաստանի Դաշնությունը որպես Հայաստանի դաշնակից պետություն դեռևս լռում է, Եվրոպան, որը իր ձեռքն է վերցրել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորման բոլոր սխեմաները և ինքն է առաջնորդում այդ կարգավորման ճանապարհը, նրանք էլ լռում են, և որևէ պետություն Հայաստանի ու Ադրբեջանի մասին հայտարարություն չի տարածում, և կողմերին, երբ ժամանակին կոչ էին անում պահպանել հրադադարի ռեժիմը, այսօր այդ կոչերն էլ այլևս չեն անում, այսինքն լրիվ անուշադրության է մատնված տարածաշրջանում տիրող իրավիճակը, մարդիկ զբաղված են միայն ռուս-ուկրաինական պատերազմով, Ռուսաստանի Դաշնության դեմ օգտագործեցին բոլոր սանկցիաները, Ռուսաստանին դուրս թողեցին աշխարից, Ռուսաստանը դարձել է երկիր մոլորակի վրա առանձին մոլորակ և կտրված է ամբողջ երկրներից, և սա ամբողջ աշխարի պատասխանն է Ռուսաստանի ագրեսիային, իսկ ադրբեջանական ագրեսիան շարունակվում է, որովհետև որևէ պատասխան ադրբեջանցներին չեն հասցնում, և Ադրբեջանը շարունակում է իր գլուխը բարձր հպարտ կերպով ներկայանալ եվրոպական կառույցներ, աշխատել բոլոր երկրների հետ հավասար, և որևէ մեկ պետություն Ադրբեջանի ագրեսոր չի անվանում, և նման ստեղծված իրավիճակներում կարելի ասել մի բան էլ Հայաստանի Հանրապետությանն է մեղադրում, և Հայաստանին մեղադրում են, որ Հայաստանը լարում է իրավիճակը, և ինչու են Հայաստանին մեղադրում, որովհետև կարծում են, որ 30 տարի Լեռնային Ղարաբաղի հարցը չի լուծվել, և 30 տարի Լեռնային Ղարաբաղ եղել է հայերի ձեռքը, ուրեմն հայերն են եղել տվյալ կոնֆլիկտում ագրեսոր կողմը, իսկ Ադրբեջանին մինչև այսօր, նույնիսկ 20 թվականի վայրագություններից հետո, շարունակում են իրենց աջակցությունը ցույց տալ մի շարք եվրոպական պետություններ, ինչը որ նաև ստեղծել է Լեռնային Ղարաբաղում շրջափակման իրավիճակը, և այդ իրավիճակը լուծում չստացավ, քանի որ ամբողջ աշխարհը կողմ էր դրան։ Եվ այսպես ուշադրություն այս վարքյաններին էլ ռուս խաղաղապահները հայտնում են հետևյալի մասին, որ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանը ևս խախտել է հրադադարի ռեժիմը, և Լեռնային Ղարաբաղում ևս կան կրակոցներ։ Հայաստանի Հանրապետությունը ունի 1 զոհ և մի քանի վիրավորներ, մարտական գործողությունները շարունակվում են, Ադրբեջանը կրակել է թե հրետանիներից, թե անօթաչու թռչող սարքերը օգտագործել կամիկադզե տեսակի, և ադրբեջանական այս սադրանքը որևէ իմաստ չունի, այսինքն չկար Ադրբեջանին ինչ-որ տալու բան, որ չենք տվել, և չկար Ադրբեջանի հետ ինչ-որ կիսելու բան, որ չենք կիսել։ Ամենայն դեպս հրատապ կերպով հարցեր չկային լուծելու,
Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցությունները պլանավորված էին առաջիկայում եւ Ադրբեջանի նախագահը համաձայնություն էր տվել, որ կմասնակցի առաջիկայում Եվրոպայում ընթացող բանակցություններին, այսինքն եթե կարելի է հարցը լուծել բանակցության ճանապարհով, ապա ինչու դիմել սադրանքների։ Սա Ադրբեջանի ձեռագիրն է եւ ամբողջ այս ժողովուրդը ճանաչում է իր թշնամու ստորությունը եւ նեգությունը, որևէ այլ ազգ չունի, եւ ադրբեջանական այս գործողությունները այնպես են պատժվելու, որ ադրբեջանցները իրենց ամենավատ երազում սա տեսնել չեն կարող։ Հայկական կողմի գործողությունների արդյունքում Ադրբեջանը տվել է մի քանի զոհ, ադրբեջանական կահավորված դիրքը ոչնչացված է, Ադրբեջանի դրոշը տապալված է եւ հայ զինվորների ոտքի տակ է։ Սա ասում ենք նրա համար, որ ադրբեջանական իշխանությունները հասկանան հետեւյալը, որ Բաքվի կենտրոնում Ադրբեջանի դրոշը ոտքի տակ գցելը որևէ կերպ կապ չունի, թե Ադրբեջանը քանի անգամ ավելի ուժեղ բանակ ունի։ Մեր բանակի որակը լավն է, մեր բանակը ունի վրեժ լուծելու, եւ այդ վրեժի ցանկությունը այնքան ուժեղ է, որ մեր բանակի ուժը ավելի է կրկնապատկվում, եւ այս գործողությունները ապացուցեցին հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության բանակը իզորու է հակահարված տալ թշնամուն, որ թշնամին այդ հակահարվածը իր մաշկի վրա լրջորեն զգա։ Ադրբեջանի կորցրած դիրքը, Ադրբեջանի դրոշը մեր ոտքերի տակ արձանագրված է։ Սա Հայաստանի Հանրապետության հաղթանակի սկիզբը կլինի, եթե Ադրբեջանը մտածի, թե դիմելու է պատերազմական գործողությունների եւ անցնելու է չափու սահմանը։ Եւ եթե այսօր որևէ պետություն չի փորձում միջամտել սրան, Հայաստանի դաշնակից Ռուսաստանի դաշնությունը կամ ճակերտների մեջ ասված Հայաստանի անվտանգության երաշխավոր ՀԱՊԿ-ը, եթե ձայն չեն անում, ուրեմն իրենք համաձայնություն են տվել Ադրբեջանի այդ գործողությանը։ ՀԱՊԿ-ի բանակը պետքա հիմա գտնվեր մեր սահմաններին, բայց նման բան չկա, որովհետև դաշնակից չենք, որովհետև ուղղակի հավաքական անվտանգության երկրներ ենք տվյալ անվան տակ, բայց գործողություններ երբևիցե չեն եղել։ Ուկրաինան, որը ՆԱՏՕ-ի անդամ չէր, ստացավ ՆԱՏՕ-ի ողջ զինանոցը նվեր, ստացավ միլիարդավոր դոլարներ։